Այո, ողջույն Տաթևիկ։ Իհարկե, շատ հաճելի է։ Պետք է ուղղակի քուրիկներիս հետ համաձայնեցնեմ։ Կարծում եմ պատասխանը դրական կլինի։ Ուհ։ Ստեսություն։ Բայելո։ Այո, լիլ ողջույն։ Ողջույն Տաթևիկ, ինձ բանի ես։ Դուրս եմ խմում։ Դա քեզ անիշ չէ, դու դեռ քնած ես։ Ինչ ես ասում, ես արդեն արթնացել եմ եւ նույնիսկ սուրճ եմ խմում։ Այս ժամին արդեն սուրճ ես խմում, կեցես։ Իհարկե, իհարկե։ Դե ի՞նչ կա, ի՞նչ ես անում, ի՞նչ կա, չկա։ Հեչ, նորմալ։ Կարո՞ղ եմ իմանալ, ինչի զանգերից չես պատասխանում։ Դե որովհետեւ այնքան ես զանգել, հայ դեպ դու գիշերը չես քնում, Տաթև։ Լավ, դա հետո կասեմ։ Դու ավելի լավ է ասես, չես մոռացել, չէ՞, որ այսօր նկարահանման ենք։ Դե չգիտեմ, հա, լուրջ նկարահանումներ։ Այո, իհարկե մոռացել ես։ Հա, մի վախեցիր, ես արդեն պատրաստ եմ, Տաթևիկ, նույնիսկ սանրվածքս արդեն պատրաստ։ Ուզում ես ասել, դու կիսով չափ արդեն պատրաստ ես նկարահանման։ Իհարկե։ Դե ուրեմն ուղիղ 30 րոպեից ես քեզ սպասում եմ։ Ողջույն աղջիկներ, ուրախ եմ ձեզ տեսնել մեր տաղավարում։ Իդեպ դուք մեր առաջին հաղորդման հյուրն եք եւ այդ առիթով անչափ ուրախ ենք ձեզ տեսնել մեր տաղավարում։ Ձեզ նաեւ մենք ճանաչում ենք, հենց այստեղ չէ որ ծանոթացանք, այնուամենայնիվ շատ հաճելի է ձեզ տեսնել մեր կողքին։ Այո, իսկապես։ Ներկացնենք հեռուստադիտողներին, որ մեր հյուրերն են Լուսինեն, Լիլիան եւ Լյուդմիլան։ Շնորհակալություն հրավերի համար։ Մեզ նույնպես շատ հաճելի է։ Կարծում եմ դուք էլ անհամբեր սպասում եք մեր հանդիպմանը, չէ՞։ Ձեզ մոտ գտնվելը գերագույն հաճույք է մեզ համար։ Շնորհակալ ենք։ Գուցե սկսենք հենց մանկությունից, չէ՞, Տաթև։ Իհարկե։ Այս պահին ես հիշեցի, չգիտեմ ինչու, երբ քույրերով հավաքվում ենք կամ հանդիպում ենք, այսպես թե այնպես անընդհատ խոսում ենք մանկությունից, եւ այս պահին էլ մեր առաջին հարցը հենց մանկությունից է սկսել։ Հետաքրքիր է, դուք հեռացել եք մանկությունից։ Եվ այո, եւ ոչ։ Այո, որովհետև մենք արդեն հասուն մարդիկ ենք, իրավունք ունենք ունենալու մանկության միամտություն, անհեթեթ որոշումներ կայացնելու։ Մենք արդեն գործունյա ենք, կրթող, աշխատող, եւ մենք ինքներս ունենք զավակներ եւ փորձում ենք հասուն գտնվել բոլոր իրավիճակներում։ Իհարկե, տարիների ընթացքում հեռանում ենք մանկությունից, սակայն մանկությունը մեզ այնպես չի հեռանում։ Իշնորիվ մեր բալիկների մենք վերադառնում ենք այդտեղ բարության, քնքշության եւ ինչու՞ չէ նաեւ արկածների հետեւից։ Հավատարի մնալով մեր մանկական սովորություններին, ամեն կերպ ինչպես մանուկները փորձում են պահել այն ամենը, ինչ ունեն, մենք նույնպես փորձում ենք պահել մեր ծնողներից փոխանցվածը, եւ հեռանալ մանկությունից նշանակում է մորանալ ամենակաղծը, ամենաջերմ պահերը մեր կյանքի։ Երևի ես ոչ։ Հրաշալի է միշտ մանուկ։ Այո, իհարկե։ Ունեք մանկության չիրականացված երազանք։ Եթե անկեղծ լինեմ, չեմ հիշում այդպեսին։ Եթե հիշեի, կփորձեի ամեն ինչ ձեռնարկել իրականացնելու համար, բայց իհարկե հասկանում եմ, որ ամեն ինչ չէ, որ մեզանից է կախված։ Սահմանափակումներ գոյություն չունեին, ես շատ ստեղծագործող էի, ինձ օգնում էր ինվար երևակայությունը, եւ ես անընդհատ ինչ-որ ստեղծագործում էի, կազմակերպում էի իմ երազածը, այնպես որ չէ։ Մանկուց երազել եմ դերասանուհի դառնալ, երևի թերևս դա միակ իմ չիրականացված մանկական երազանքն է։ Իսկ ասենք մի սովորություն, որ մանկուց ի վեր ձեզ հետ է։ Այո, մենք երով շատ էինք սիրում իրար հետ զրուցելը, մտքերով փոխանակվելը, եւ մինչեւ հիմա էլ այդ ավանդույթը շարունակվում է մեզ մոտ։ Հետաքրքիր աղջիկներ, ունեք ավանդույթ, որ պահպանում եք հայրական օջախում, եւ ինչու՞ չէ նաեւ շարունակում եք այդ նույնը պահպանել ձեր օջախներում։ Այն կարևոր որոշումները, որոնք մենք պետք է լուծեինք, մենք այդ որոշումները կայացնում ենք բոլորս միասին, եւ չնայած մեր տարիքին, մեր ծնողները միշտ հաշվի էին առնում մեր կարծիքը, դա փորձում ենք ավանդույթ դարձնել եւ արմատավորել մեր ընտանիքներում։
որը շատ կարևոր է ու շարունակում է փաստորեն ձեր ընտանիքներում։ Հետաքրքիր է, շաբաթը քանի անգամ եք հանդիպում։ Երևի ամսական 1-2 անգամ, բայց եթե ճգնաժամային ինչ-որ իրավիճակներ են, փորձում ենք ավելի հաճախակի չկտրվել մեկս մյուսի կյանքից, միշտ մասնակցություն ունենալ։ Լիլայի գործի ձեռներ, գործի բնույթի ձեռներով, իսկ ես ու Լյուդմիլան երևի ավելի հաճախակի ենք հանդիպում։ Խոսեցինք հանդիպման մասին, իսկ հետաքրքիր է, քանի անգամ եք զանգում իրար։ Դե եթե չհաշվենք աշխատանքային ժամերը, ապա մնացած ազատ ժամանակները երևի գրեթե խոսում ենք հեռախոսով ամբողջ ժամանակ, խորհուրդներ ենք հարցնում, դա կապված թե սանրվածքի, թե հագու կապի հետ, շատ կարևոր են իրենց խորհուրդներից համար։ Իսկ ձեր փոքրիկները շփվում են իրար հետ, ինչ հաճախականությամբ են շփվում։ Փոքրիկները ես ասեմ ավելին, հիմա իրանք են զանգում իրար, մենք այդքան հաճախ չենք հարցնում, ինչքան իրանք, հա։ Շատ կարոտում են իրար, շատ սիրում են իրար և լավ քույրի եղբայրներ են։ Կարևորը դա է, երևի դեզանից է փոխանցվել այդ հարաբերությունները, պետք է պահպանվեն ամեն դեպքում։ Բնավորության գծ, որ 3 տել ունեք։ Բնավորության գծերից ես կարազնացնեի մեր անձի նկատմամբ խստապահանջությունը, ինչպես նաև պահանջկոտությունը և սկզբունքայնությունը, որը երևի թե ժառանգել ենք մեր հայրիկից։ Հավելեմ նաև, որ դժվար պահերին մենք կարողանում ենք միասին համակերպել, անկոտրում կամ դրսևորել և դժվար պահերից միշտ պարզ երեսով դուրս գալ, բայց միևնույն ժամանակ նշեմ, որ շատ դեպքերում հնարավոր է պահանջվեն տարիներ։ Լինում են դեպքեր, երբ ասենք ձեր ծնողները այլ կարծիք ունեն այս կամ այն հանգամանքի խնդրի վերաբերյալ, և հետաքրքիր է, ինչպես է լուծվում այդ հարցը։ Իհարկե, Լյուդմիլան քիչ առաջ նշեց, որ մեր ծնողները միշտ ունեցել են այդ հատկությունը, հաշվի առնել մեր կարծիքը և համատեղ գտնելով, մտածելով, խորհրդակցելով ով է ճիշտ, երևի միշտ եկել ենք ճիշտ հարցի լուծմանը։ Եվ մենք ենք լսում և իրանք, որը շատ կարևոր է երկուստեք։ Կա այնպիսի թեմա, որի շուրջ միշտ վիճում եք։ Այո, իհարկե։ Մենք հնարավոր է, որ այս հարցում ունենանք տարբերություններ, չնայած քույրեր ենք։ Իսկ դուք որքանով եք նման և որքանով տարբեր։ Նմանությունը ունենք ակնհայտ արտաքին նմանություն, բնական է, շատ որ երևում է։ Խոսելու մեջ, առոգանության, ճաշակի արտահայտման մեջ, նախասիրությունների մեջ։ Ինչպես կողմնորոշվեցիք մասնագիտության ընտրության հարցում։ Նշեմ, որ 3 սելավարտել ենք ֆիզիկա-մաթեմատիկական թեկնով դպրոցը։ Նու առաջինը ես էի սովորում այնտեղ, ունեի գերազանց առաջադիմություն մաթեմատիկայի ուղղվածությամբ և փորձում էի կյանքում փորձել պահպանել այդ նախասիրությունը, ու նաև քանի որ հայրիկը տնտեսագետ էր, ժառանգել եք փաստորեն։ Այո, մենք շարունակել ենք, ես և Լյուդան շարունակել ենք մեր հայրիկի արդեն մասնագիտությունը։ Հայրս սիրում է կատակել, միշտ ասում է, լավ տնտեսագետներին անհրաժեշտ է լավ իրավաբան, իսկ եթե լուրջ, ապա ես իմ ընտրությունը կատարել եմ միայն ու միայն իմ ցանկությամբ, ճիշտ է, մեր հայրական կողմից պապիկս ամբողջ կյանքը աշխատել է ոստիկանության համակարգում, բայց երևի իմ ցանկություններ։ Դե ես նույնպես ընտրել եմ հայրիկիս ճանապարհը, միշտ ցանկացել եմ հասնել նրան, թե մասնագիտական գիտելիքների առումով, թե մարդկային որակների առումով, և ինքը մի թևավոր խոսք ունի, միշտ ասում է, երեխաները պետք է ծնողներից 2 քայլ առաջ անցնեն, դե դա երևի իմ կյանքի նպատակներից է։ Դա էլ արդեն ծնողների հաջողությունը։ Հա, երևի։ Ընտանիքում քույր, եղբայր, ամուր կապը պահպանելու, ամրապնդելու համար ինչ է անհրաժեշտ։ Երբ կենդանի էր մեր մայրիկը, մենք ընտանիքում համերաշխության, միասնության մասին չէինք մտածում, որովհետև դրա կարիք չկար։ Այդ ամենը նա մարմնավորում էր իր մեջ, հետո միայն հասկացանք, որ ընտանիքում համերաշխություն, միասնություն
պահելը դա շատ դժվար գործնեություն է, որը այո, որը պահանջում է մեծ ձեր փոխադարձ հարգանք, լսելու եւ հասկանալու մեծ կարողություն։ Հետաքրքիր է այսօր ով է այդ ամենը վերցրել իր վրա։ Ամեն մեկի մեջ էլ երևի մի հատկություն է փնտրում։ Այո, երևի, այո, որպեսզի այդ համերաշխությունը կարողանա պահպանվի, այդ շղթան պահպանվի։ Ունեք մանկության սիրելի ֆիլմ, հեքիաթ։ Այո, դրանք շատ-շատ են, բազմաոճ են, բազմասյուժետ են, բայց երբ հետադարձ հայացք ենք ցում դեպի մեր մանկությունը, առաջինը հիշում ենք ֆրանսացի հայտնի դերասան Լուի դե Ֆունեսի հայտնի կատակերգությունները, որոնք մեծ հաճույքով ամբողջ ընտանիքով հավաքվում ենք ու նայում ենք։ Գիտեք, հետաքրքիր է նաև իմանալ ձեր կարծիքը, ըստ ձեզ, ինչու են այսօր երեխաները հեռանում մանկությունից։ Ես համարում եմ, որ ընտանիքի հիմքում պետք է դրված լինի սերը, որից արդեն պիտի բխի փոխադարձ հարգանքը, ուշադրությունը եւ այն հասկացողության ըմբռնումը, որ ընտանիքից առավել կարեւոր չկա ոչինչ։ Ես որ ընկնում ենք մանկության գիրկը, հիշում ենք ինչպես ենք անցկացնում մեր օրերը։ Մեր մանկությունը անցել է իրոք շատ հետաքրքիր։ Մենք ստեղծագործական խմբեր ենք ձևավորում, ապահովում ենք չափում։ Մենք մեր հյուրերին շատ հետաքրքիր դիմավորում ենք, ժամանակ ենք անցկացնում եւ նաեւ չեմ մոռանա, որ շաբաթ եւ կիրակի օրերին միշտ հայրիկիս հետ անց ենք անցնում անտառում։ Մտնում ենք անտարի բարիկների, ցավակում ենք ծաղիկները։ Ես էլ ակամայից հիշեցի, Լիլիթ, հիշում ես, մենք էլ մեր պապիկի հետ էինք, կարծես թե ավանդույթ էր շաբաթ կամ կիրակի օրը սպասում ենք պապիկին, այո, մայրական կողմով պապիկին ենք սպասում ու գալիս էլ գնում ենք անտար, հրաշալի օրեր էին։ Ուսնե, մենք գիտենք, որ դուք մասնագիտությամբ իրավաբան եք, բայց ունեք նաև մի շատ հետաքրքիր նախասիրություն, կպատմեք մեզ այդ մասին։ Երբ որ ֆիզարձակուրդում էի, տունն էի, սկսեցի նորից հաճախել նկարչության ժամերին պարոն Գաբրիելյանի մոտ, և նկարում էի, և շփվում էի, հաճելի նորություններ էի իմանում, ինֆորմացիաներ էի իմանում, շփվում էի ուսանողների հետ, ովքեր վարավում են այնտեղ։ Հետո այդ միտքը տվեց Լուդան, նա ասաց, որ եթե սիրում ես, կարող ես փորձել քեզ դիմահարդարման ոլորտում, դե ստացվեց այնպես, որ Ստացվեց, ճիշտ ասած, աշխատանքի հետ այդքան էլ չեմ հասնում, որպես ճիշտ նկատեցի, հոբի է իմ մոտ։ Չգիտեմ, սիրում եմ գեղեցկացնել ամեն ինչ, յուրաքանչյուրին, ամեն ինչում, թե դիմահարդարման մեջ, թե ոճային ինչ-որ հագուստի առումով, թե տանը, թե դրսում, չգիտեմ, չգիտեմ ինչքանով է ստացվում, բայց ես սիրում եմ։ Կարևորը դա է, որ սիրում եք։ Գուցե հետագայում արդեն սկսեք հենց դրան այդ ուղղությամբ աշխատել։ Գուցե։ Այո, ինչպես ասում եմ, տարիների հետ նաև փոխվում է աշխարհայացքը։ Կարող է, ես շատ փոփոխական ազնվորություն եմ։ Նախասիրությունս անընդհատ փոխվում է, ամուսինս միշտ կատակում է, ասում է 80 տարեկանում գորգագործություն հաստատ կգնաս գորգագործության դաշնակիցների։ Չեմ հերքում։ Հետաքրքիր է, գիտեք, ինչպեսին եք դուք տանը եւ աշխատավայրը։ Իմ կարծիքով երևի ես նույնն եմ, առանձնապես տարբերություններ չեմ զգում։ Կարծում եմ, ինձ մոտ տարբերություններ կան, արտաքին միջավայրում ես ավելի զգոն եմ, ավելի վստահապահանջ, իսկ մեր տանը ընտանեկան միջավայրում ավելի հանգիստ, ոչ պարփակված, այսպեսի անկաշկանդ մտնողություն։ Երևի իմ ընկերները, ծանոթները, ովքեր ինձ ճանաչում են, համաձայն կլինեն, որ ես թե տանը, թե դրսում եւ նույն մարդն եմ, շփվող, անմիջական, ընկերասեր, խորհրդատու, երևի այսքանի ինքսի մասին։ Ինչ է ուզում կինը եւ առհասարակ ինչ եք ուզում դուք։ Ես ուզում եմ հանգստություն։ Կարծում եմ դրանով ամեն ինչ ասված է։ Դուք։ Ես երևի իմ մեջ նոր ուղիներ եմ փնտրում, չգիտեմ։ Միջևեր ձեզ չեք բացահայտել։ Դեռ չեմ բացահայտել։
երևի 2020 թվականին կբացահայտեն։ Տեսնենք։ Ճիշտն ասած, շատ խոր ու բարդ հարց է։ Երևի պետք է մտածել, բայց իմ կարծիքով երևի յուրաքանչյուր կին ուզում է ներդաշնակություն, սեր, չգիտեմ, չգիտեմ, երևի ավելի փիլիսոփայական պետք է մոտենալ այդ հարցին։ Հաջողության հարցում որն է ավելի առանցքային, գիտելիքները թե անձնական որակները։ Երկուսն էլ կարևոր են, և գիտելիքները, և անձնական որակները կարևոր գրավական են հաջողության հասնելու համար։ Ինչպես տնտեսագետները ասում են, հաջողության գլխավոր քայլը դա ճիշտ ընտրված նպատակն է։ Ես էլ եմ այդպես կարծում, քանի որ անձնական որակների, լավ որակների միջոցով մենք հաղորդակցվում ենք մարդկանց հետ, իսկ գիտելիքներով մենք ավելի վստահ ենք մեզ գում, սակայն մտածում եմ, որ Աստծո օգնությունը պետք է ևս շատ կարևոր է ներկա լինի։ Իսկ ես կարծում եմ, որ հաջողության առաջին գրավականը դա հավատքն է, հավատը սեփական ուժերի նկատմամբ, կրտնաջան աշխատանքը, այն համոզմունքը, որ անհնարին ոչինչ չկա, իսկ գիտելիքներն ու մարդկային որակները առավել գեղեցկացնում են ու արժևորում մարդուն։ Այո։ Աղջիկներ, իսկ հաղորդման այս հատվածում մենք ձեզ համար ընտրել ենք մի շատ հետաքրքիր խաղ։ Դուք պետք է ընտրեք այս գույներից որևիցե մեկը և մենք կկարդանք, թե ինչ է այն ձեր մասին պատմում։ Երևի բոլորը գիտեն, որ կարմիր գույնը իմ սիրած գույնն է։ Այս մարդիկ ունթնակ են գթասիրտ և կարեկից լինելու ինչպես ոչ ոք։ Այս տեսակի մարդիկ շատ հեշտությամբ կարողանում են իրենց պատկերացնել մեկ ուրիշի տեղը, հավասարակիցելով նրա հետ բոլոր ապրումներն ու վիշտը։ Բարի են և հոգատար, իրենց կարող են երջանիկ համարել միայն այն դեպքում, երբ իրենց շրջապատում հարազատների և ընկերների մոտ նույնպես ամեն ինչ հրաշալի է։ Միանգամայն ճիշտ է։ Այո, ես ընտրում եմ կանաչ գույնը։ Հիմնականում այդ գույնը ընտրում են այն մարդիկ, ովքեր այդ պահին այնքան էլ գոհ չեն իրենք իրենցից և ցանկանում են ինչ-որ բան փոխել իրենց կյանքում։ Շատ հետաքրքիր է, բայց ես երբևիցե 100%-ով գոհ չեմ, միշտ ձգտում եմ կատարյալագործվել։ Իսկ ես երևի վարդեղին։ Եվ այսպես դեղինի սիրահարները առանձնահատուկ ստեղծագործող կրեատիվ անհատականություններ են, նրանց համար չկան կարծրատիպեր և կանոններ, նրանք ամեն ինչ անում են այնպես, ինչպես իրենք են ցանկանում կայացնելով ոչ ստանդարտ որոշումներ։ Այդպես է, ճիշտ է, հրաշալի է։ Ցանկանում ենք, որ ձեր հաղորդումը երկար կյանք ունենա և միշտ հետաքրքիր մարդկանց հետ զրուցեք։ Այսքանը բարեկամներ այսօրվա համար։ Ցավոք, մանկությունը հեռանում է մեզանից առանց այցեքարտ կամ հասցե թողնելով, մնում միայն մեր սրտերում։ Եվ ամեն անգամ պետք է պարզապես մի փոքր պատուհան բացել մեր սրտում գտնվող մանկության համար։ Ձեզ հետ էինք Լիլիթը, Տաթևիկը, կհանդիպենք։